Ինչ հիվանդա ապեր։ Ինչ կարևոր է, հիվանդա էլի, հիվանդա։ Աստուր են լուրջը, հա՞։ Հա, լուրջը։ Ապեր, ինչքան փող ապետ կապեր ծավը տանեմ, տանք թող բուժվի, կամ երկրից դուրս անենք, կամ դրսից բժիշկ բերենք, ծավը տանեմ, ինչ ես կեզ կործրել ապեր։ Հա, միշտ դու ես սարի նման թիկունքից կանգնած եղել, հիմա էլ թող ես կանգնեմ քո թիկունքին, ծավը տանեմ։ Ալիք, դու կարծում ես ես այդ ամեն ինչը չեմ կարող անել, կամ չեմ մտածել դրա մասին։ Բայց ի՞նչ կապեր։ Ժանոնա խնդիրը, չի ուզում բուժվի։ Այ, քեզ բան արա, բայց շատ կոտորշավոր է էլի, էդել որ մի բան ասեց, ասեց։ Ալիք, մերսի, որ անհանգստացել եկել, հասել ես ինձ մոտ, բայց մի նեղվել է, գնա մտքերս ուրիշ տեղն։ Պաստորեն, եթե սոսը չզանգեր ինձ, ես տենց էլ չպտի իմանայի, հա, որ աղբորս տղեն հիվանդա։ Դե, արդեն իմացար է։